Mr. Line, Hamov Djur, Pat Makanah Pyurits. Բարձր մկրտչյան բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս տարբերակով մեկ հարցի հետ կապված ձեր գնահատականը տաք, որովհետև առաջիկայ մեր տաղավարում եք լինելու, արդեն ավելի այսպես ամբողջության մեջ խոսեք մի քանի այլ հարցերից։ Կարծում դուք եք ծանոթացել Սամվել Բաբայանի վերջին հայտարարություններին Արցախի ռազմաքաղաքական էլիտայի հետ կապված, ովքեր այսօր գտնվում են Բաքվի բանտերում և խոշտանգվում են։ Շատերի գնահատմամբ Նիկոլ Փաշինյանի հրահանգով Սամվել Բաբայանն էլ լծվել այս կեղտոտ պրոցեսին։ Խնդրեմ ձեր գնահատականը։ Շնորհակալություն և շնորհակալություն նման շատ կարևոր հարցին, որովհետև երբ վերջին շրջանում անընդհատ քննարկվում է, սա մեր հայտարարությունն է, սա մեր ամոցն է, և նույնիսկ եթե այսօր գիշեր կամ վաղը, հարգելի Մարիամ, ռազմաքաղաքական, ուրեմն Արցախի գերիները և բոլոր գերիները նույնիսկ այսօր վերադառնան, այն որ նրանք գտնվել են թշնամու բերդում, սա որպես սև բիծ և հայտարարություն մնալու է հայոց պատմության մեջ։ Ամենամեծ հայտարարությունը, որ ես երբևէ կամ գուցե հիմա այս պահին հիշում եմ մեր պատմությունից կամ ընդհանրապես։ Ուրեմն ի՞նչն է պատճառը, քանի որ վերջերս շատ է քննարկվում, ուրեմն Ռուբեն Վարդանյանի հետ կապված հատկապես այդ հարցը։ Ես տեսա, որ նույնիսկ BBC-ն և համաշխարհային շատ այլ լրատվամիջոցներ են անդրադարձել Բաքվի բերդում գտնվող մեր ռազմաքաղաքական, ուրեմն էլիտային, ինչպես նաև այդ մասին խոսեց ուրեմն Օկամպոն, և խոսեցին վերջերս շատ այլ օտարեր կրածներ, նույնիսկ Մակում քննարկվեց, սա նշանակում է մի բան, քանի որ Սամվել Բաբայան այդ բունկերի տականքը, ով անցած տարի սեպտեմբերի 19-ին իր սիրելի ադրբեջանցիների թույլ տվությամբ եկավ, վազեց, հասավ հանրային հեռուստատեսություն Պեդրոսի մոտ, որպիսի արդարացնի Նիկոլին և ամեն ինչ գցի նրանց վրա, հիմա նա շատ լավ հասկանում է, որ մի գեղեցիկ օր շուտով բոլոր նրանք վերադառնալու են այստեղ, հատկապես առաջինը, ես այդպիսի զգացողություն ունեմ, լիահույս եմ, ուրեմն Ռուբեն Վարդանյանն է, և նա ուզում է արդեն քիչ-քիչ, նրանք հասկանում են ինչ է կատարվելու, և նրանք այս Նիկոլի հրամանով փորձում են ավելի սևացնել, ուզում են այնպես անել, որ այդ ուրեմն դատա պրոցեսը երկարի, գուցե նաև նրանց կյանքին վտանգ լինի, նրանք մահանան, որպեսզի չխոսեն, բայց դա չի լինելու, մի ներքին զգացողություն, չգիտեմ որտեղից, ինձ ասում է, որ Ռուբեն Վարդանյանը գալու է, նա ազատվելու այնտեղից և գալու է Հայաստան, և լինելու է այս շարժման առաջնորդներից, եթե ոչ արդեն գլխավոր առաջնորդը, և քանի որ այս տականքը, այս բունկերի տականքը, ով գուցե ինչ-որ բան պիտի ստանար Նիկոլից և չստացավ, հիմա արդեն սկսել է ինչ-որ այսպես, հա, ելույթներ ունենալ, փորձել արդարացնել, մինչ ասում էր, որ իրենց բռնել են ձեր մեղավորությամբ, որովհետև ես փախա, դուք ասացիք ոնց եղավ, դուք փախաք, մյուսները չեն կարողանում, իրենց բռնեցին, հիմա նա այդ գլխի գալիքը գիտի, այս սա է պատճառը, նրանք բոլորը վախենում են, որովհետև վերջերս նաև տեսա կարդացի համացանցում, որ նույնիսկ Արաբական Միացյալ Էմիրությունները, մեր, հա, պատմական արաբ ժողովուրդը հարևան դաշնակից նույնպես միջնորդում են, որպեսզի Ռուբեն Վարդանյանին ազատ արձակեն։ Այդ քանի որ նրանք գիտեն իրենց գլխի գալիքը, քանի որ նրանք գիտեն, թե ինչ դատաստան է սպասվում, քանի որ շատ լավ գիտեն, թե Ռուբեն Վարդանյանի բացահայտած ամեն մի ճշմարտություն, հարգելի Մարիամ, ինչ ռումբ կարող է լինել իրենց գլխին, դրա համար էլ հիմա լծվել են մի ամբողջ գործընթացի, որպեսզի նրանց բոլորին պահեն ընդեղ բերդում, նրանք չգան այստեղ և նրանցից ոչ մի բան չլսվի, բայց ես հույսով եմ, լիահույս եմ և հավատում եմ, որ դա տեղի է ունենալու, այնպես որ իրենց այս բոլոր խաղերը և նրա այս կռիսությունը, որովհետև դա բնորոշ է նրան, երբ որ ես նայում եմ նրա այդ տականք դեմքին և ոչինչ չասող աչքերինով, սառնասրտությամբ թողեց իր ուրեմն ազգակիցներին, արցախցիներին կորնիձորում ճանապարհին սոված ծառավ և վազեց հանրային, նա թող իմանա, որ նույն սառնասրտությամբ մենք դատելու ենք նրան, այնպես որ ընկեր պարոն Բաբայան, ձեզ ոչինչ չի փրկելու ձեր Նիկոլի հետ, և որքան էլ որ դուք աջակցություն ստանաք Էրդողանից, ձեր սիրելի, հա, չգիտեմ, Ալիևից, նորից միլիոնների նվեր ստանաք, չգիտեմ, Պենտագոնից կամ չգիտեմ
Մակրոնից, ով արդեն Եվրոպայում ոչինչ է, այդ մասին արդեն գրման եվրոպական թերթերը, ձեզ ոչինչ չի փրկելու։ Դուք շատ լավ հասկանում եք, որ վաղճանը մոտ է, եւ ընկնելով սրան նրա հետևից, նորից գործ բացելով, մարտի 1-ը այլ հնչեղություն ստացավ, հիմա նոր տվյալներ կան, նման ձևերով փորձում եք շեղել հասարակությանը, չի լինելու։ Դուք սպասեք եւ կտեսնեք, թե ճակատագիրը ինչպես է վարվելու ձեզ հետ։ Դուք դրան արժանի եք, որովհետեւ դուք թույլ տվեցիք ստորաբար առանց ամաչելու, որ ձեր ազգակիցները եւ հատկապես Ռուբեն Վարդյանը նման մարդը, ով այդքան բարեգործություն է արել Հայաստանի համար, գիտեք, կարող են իրենք էլ սխալվել, ընդունենք, այնտեղ ինչ-որ սխալ են արել, բայց ո՞նց կարող են ես թույլ տալ թշնամին, որը մինչև հիմա հայտարարում է, որ պիտի մեզ մորթի, սպանի, դա երևում է իր դասագրքերում, հայտարարություններում, իրենց խորհրդարանում ամենուր, եւ ինձ լավ զգան, որ իմ երկրից կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դա լինի հայ թե ազգությամբ եզդի, էական չի, իմ երկրի քաղաքացի, ով պայքարել է երկրի համար, գտնվի թշնամի բերդում։ Եթե ընդունենք, իրենք սխալ են, խնդիր չկա, փող բերեն այստեղ, այստեղ դատեն, բայց իրենք շատ լավ գիտեն, թե որտեղ է թաղված թագավորի գլուխը, եւ լավ թող իմանան, որ ոչինչ հենց այնպես չի լինելու։ Մենք ոչինչ չենք մոռացել, ամեն ինչ լավ գիտենք, հաշվարկում ենք, գրի ենք առնում, արձանագրում ենք, եւ Սամվել Բաբայան, սպասիր, այդ դու կտեսնես, թե ինչ ճաղերի ետևում ես հայտնվելու, եթե իհարկե բախտդ բերի, այդպես դու պրծնես քո պատասխանատվությունից, հայտնվելով ճաղերի ետևում։ Սա է պատճառը, հարգելի մայրամ, նրանք վախենում են ուղղակի Ռուբեն Վարդանյանի բռնփ ճշմարտությունից։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։